Հայ բոլորին, ձեր եմ ես Անժելան։ Եվ այսօրվա վիդեոյում ձեզ ցույց եմ տալու շատ հեշտ տեխնիկ նկարելու համար սիրուն արևածաղիկներ ջինզե հագուստի վրա։ Ասեմ, որ այդքան էլ էական չի, որպեսզի դուք լավ նկարչություն իմանաք հագուստի վրա նկարելու համար, պարզապես լավ ուսումնասիրեք ներկերի տեսակները, իսկ այս պահին մեզ պետք է գդորի վրա նկարելու համար նախատեսված ներկեր, վրձիններ, իսկ եթե տանը ունեք հին հագուստներ, դապատներ, շաբիկներ, կարող դրանք դարձնել շատ ավելի գեղեցիկ և յուրահատուկ։ Իսկ հիմա բաժանորդակրվեք իմ ալիքին և սկսենք։ Ունեմ այսպիսի ջինզե հագուստ, իսկ հիմա ներկերը իրար խառնում եմ և սկսում եմ ներկել։ Նախ ներկում եմ արևածաղիկի մեջի հատվածը սրճագույն ներկով։ Եվ հիմա դեղին ներկով նկարում եմ արևածաղիկին տերտիկները սենց։ Եթե սիրում եք նկարչություն, դիտեք այս վիդեոները, որտեղ նկարում եմ տարբեր հագուստների վրա։ Վիդեոներին լինքերը գտնում եք ներքև նկարակրության հատվածում։ Էլի նույն ձևով շարունակում եմ ներկել երկրորդ արևածաղիկը։ Եթե կոմենտներում գրեք տեղեկանի անգամ այս վիդեոյի ընթացքում ես ասում եմ արևածաղիկ բառը, ապա ձեր կոմենտը կհայտնվի իմ հաջորդ վիդեոյում։ Մի քիչ գարմիր և սպիտակ գույնով սիրունացնում եմ արևածաղիկները։ Նաև դիտեք իմ նախորդ վիդեոները, որտեղ պատրաստում եմ սիլիկոնե ատրճանակով շատ հետաքրքիր ցերքի աշխատանքներ։ Իսկ հիմա նկարում եմ ավելի փոքր սպիտակ երիցուկներ։ Նկարել ավարտելուց հետո այս հագուստը տողնում ենք 2 օր, որպեսզի չորանա, 2 օր անց արտգում ենք 5 րոպե, որպեսզի գույները ֆիքսվեն։ Եվ վերջ, մեր հագուստը պատրաստ է։ Եթե հավանեցիք այս վիդեոն, տրեք լայք, բաժանորդակրվեք իմ ալիքին և անբայմասեղ մեկ զանգակը, որպեսի բաց տոնեք իմ հետակա վիդեոները։ Մուահ, շնորհակալություն դիտելու համար, գհանդիպենք շուտով։